Sou morante, és o raiz do sá, do sá. Passo pilsa, pilsa, chop, pulsa, chop. Sou morante, és o raiz do sá, do sá. Passo pilsa, pilsa, chop, pulsa, chop. Barev dzez bare kam nec. Yeterum noriz gdik shouna. Mi khoskov, genatsink arach. Ales haye vobshem genuma Amerika. Denuma arsanika vobshem, sens hayer enov etum asma. Esum arsanikna? Amerikatsin farum asma, what? Khogum etuma. Hajortov denuma thaguma eli motikanuma barji mech asma. Kane kesum thagumna eli hayeren. Նա դուրի շամերիկացի ասմա, what? Սմա, վայ խեղջ վատարը, երեկ ամուսնացավ եսոր միարավար։ Հրա մեկը ոպշմ մլիցու էդ լեզվը կրվի մեջ անգնում, բա, մեկ էլ գովի եմ ուս մլից են գալ ասմա, երի տասար, դու տուգանված ես 10,000 դրամ ասմա, խի, ասմա, ոստիկանին հայ հոյելու համար, ասմա, 10,000 դրամ ասմա, հա, ասմա, դես 20,000-ը վեկալ, ու շարունակությունը լսի արա։ Մեր երեխու հետ անցնելուց է նրլում, հասնում եմ բանկոմատի մոտ, մերը ոպշմ քարտը հանում, նստում է բանկոմատը, կոդը հավաքում է, մեկ էլ է փողը տալու պային, փողը տալիս պրծնում է, այս երեխին շշմած պրում, նայում է մորը ասում, մամ, պապա, նա անդեն նստած։ Այս մի ինգերը զանգում է նուս ընգերոչը ասում արը ծավը տանեմ, էլ է մատ ճշտվի ձեր մոտերը գործի տեղ կա, գամ աշխտեմ էլի, որդև որ աշխտում ես, բա, վերջը, երկու ժամ հետո ես ընգերը դիրխոր զանգում է ընգերոչը ասում արը, աղպեր ես ասում արը, լավ նորություն չունեմ, արը ասում արը խի աղպեր ասում արը, գործի չընդունի, ասում անգեր, ոչ միայն գործի չընդունի, այլ որ իմացան քումար եմ գործի տեղ մանգալի, ինձ էլ գործից անի։ Երկու ունգեր իրար հետ խոսում են, ես մեկ ասում է, արա ուղիղ մի ամիս, ոք եմ բուժարանում ասում է, սաղետ հոսանքի մանտաժներ ասում է, արեցի աղպերը, ռազետ կեքը փոխեցի, չգիտեմ լամպուշ կեքը փոխեցի, բան ասում է, աղպերը սպասեցի ամսվնվեր, որ պտի աշխատավար ստան, բանիս պարզվեր, որ ոչ թե ես ընդե աշխատում եմ աղպերս, այլ բուժվում եմ, ասում է, երեկ գիշեր էլի պարկեցի ու սկսեցի ոչխարներին հաշվեմ, որ քնեմ, մեկ էլ վերջի ոչխարը ֆռած, թե բալուս։ Արս ֆիզիկայի ու մաթեմատիկայի դասատուները դրազ են գալ իրար հետ, որ կարան ունես տոշնի հաշվարկ անեն, որ ըլլեն դմրոցի կրիշից թռնեն, իրանց ոչ մի բան չեն էլի։ Արա ալլում են ես սավ աշակերտները, դասատուները դուսը կայնաս նայում են, բա ես մաթեմատիկոսը կերում, ջնջում, հաշվարկա անում, ես յոն էի անկրիշիս թրնում է, ոպշմ նորմալ պասատկայի անում, ես ֆիզիկոսը ալլում սկսում է հաշվարկա անել, անում, որոշել եմ խմելը թարգեմ էլի, ասմա ճիշտ որոշումը որդյակին, ալկոհոլը ձեր համար առաջին թշնամին է, ասմա կհարպես, կնոջը թետ կռիվ կանես, կհանես ատրճանակը, որ հարպած ուզենաս, խպես ու պուստ կանսնի, հասկանում ես։ Այս պարավետումը ինստիտուտ ընդունվելու համար հայտ աներկայացնում, որ ես գալի ասում են այդ ատիջան, ինչ տա պետք է ես տարիքում գաս ինստիտուտ սովորես, ասում է, ենց ընդած բիզուս ուշքը գնում է ուսանողուհիների համար։ Սերը տղուն ձենը տալի ասում է, այ տղա, արե մի բաժակ արախ խմենք իրար հետ։ Երեխին ասում է, չէ պապ, ես չեմ ուզում, ես չեմ սիրում արախ։ Իսմ արա, բա որ երեխա էիր, հետդ գալիս էի, նստում էի, հետդ հավասար դաս էի սովորում, այ ուտող ուրացող անշնորհակալ լակոտ։ Ես ընգերը էթում է անգերոշ ձին վեկալում է, ասում է, էթա մի քիչ գուլյա տանեմ գամ էլի, արա էթում է անտար ոպշում, ձին կապում է միանի վրա, էթում միջը ֆռում, էթա գալի տենում է ձին կորելա, որ ալլում ընգնում ես սաղ անտարի մեջ մանգա, ոպշում ես ձիուն գտնի, ձիուն չի կարում գտնի, նա ուղտ է գտնի, որ ես ուղտին վերցում քաշտելով բերում է, կողմ ասրանց գոմը, առավոտը հելում են ես ընգերը կժված գալիս է ես ընգերոչ վրա կրի, ասմ աղպեր ինչ այլ է, ձիուտ բերեք այնացրել եմ գոմը, որ ասմ այ համբալ, հետ իշ ձևես լատո կծլտով ես ռամեն ծարգելա։ Այս աբարանցի նորոյի աղպերը
Խափը լորը ապրինի մեկին։ Ամերիկայից որոշումը զանգի նորոյին խափի։ Զանգում ասում ա նորո, պասպրտի ծերյան ասա փող եմ ուղարկում։ Ես նորոն էլ խափում ասում ա աղբերը սխալ է զանգել։ Ես մեկը ԱԾ-ի աշխատողներից մեկին տենում ասում ա կներեք որտեղ եք աշխատում, ասում ա ԱԾ-ում։ Ասում ա, հայրս ասում ա, որ դուք ամեն ինչ գիտեք։ Ասում ա, ճիշտ ասում, բայց ինքը քո հերը չի։ Այս հայը ոգշմ խոպանտեղ մտնում ա խանութ, ուզում ա լուցկի առնի։ Ասում ա, լուցկի ես վաճառողին չի հասկանում, էլի։ Մի պանի մայու, ես ձեռը ձեռի խփում սս բաներ անում, ես վաճառողին ասում ա, սպիշկու։ Հայը ֆռում ասում ա, արայ ցավը տանեմ, բա որ հայես ձեն ան, ես էլ երկու ժամա տանջվում եմ։ Երշիկ արտադրող ընկերությունը հայտարարություն է տարածել։ Միսը, միսը, ինչ տարբերություն գարդոնից հա թե խոզից։ Երկու հատոց ոչմ ծխված լրված են ելնում։ Եկել ես մի օցեն մեկի ֆռում ասում ա, ապե, մենք թունավոր օց ենք։ Իսի ֆռում ասում ա, հա բա թունավոր օց ենք, բա տես չգիտես։ Որ ասում ա, վայ օրս արեմ, բանով լեզուս կծեցի։ Մեկը շինարարության մեջ ալում, ընկերոջ հետ խոսում ասում ա, աղբեր ես պատել ես ուզում եմ նա սիրում բրիզ գանեմ, պրոստը բրիզգի ապարատ չեմ կարում ճարեմ։ Ես ընկերն ասում ա, ապե գագոն ունի։ Ասում ա, աղբեր բա եթե ուզեմ բերեմ բրիզ գանեմ, էլի։ Որ ասում ա, ընկեր չի տալու։ Ասում ա, բա ինչ անեմ։ Ասում ա, ընկեր ճիշտ կանես, պատել ես վերցես տանես, ընդ էլ փչես բերես։ Մեկը զանգում ա պաժարնի, ասում ա, ինչ կա տղեկ ջան, բալուս ձեզ։ Ասում են, բարև, ինչ ա պատահել։ Ասում ա, դե բանը ինչ եք անում, ինչո՞վ եք զբաղված։ Ասում ա, դե նստած կարտ ենք խաղում, ախտեր, ինչ ա էլ է։ Ասում ա, տղեկ ջան, դե խաղացեք, պրծեք, մետ կոֆե ա, բանա, խմեք, ես ոտ-ոտ եկեք, ես հարկայինը կպել ա։ Աղջիկը զանգում ա դատախազություն, ասում ա, կներեք իմ հայրիկը իրան թազա բենթլի ա առել, գողացված փողերով ու կաշարքով։ Ասում ա, աղջի լուսո, ասում ա, վայ պապ դու էիր։ Տալուս Սահակյանն ասել ա, եթե Մոնղոլիայում ապրում են մոնղոլներ, ապա Չեխիայում պիտի ապրեն չեխոլներ։ Եվ վերջում ասում ա, երկու հատ ագռավ ծառի վրա նստած նայում են, ես ավտոյի տերը ոնց ա էլի ավտոն պրտում, ես մի ագռավ էն մեկին ասում ա, արա ջոգում ես, են մեկ թողած կոնեկտներն ա ջնջում։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։